պատրաստում են դպրոցի, մանկապարտեզի։ Երեխեքին հագցրել եմ, հիմա ես եմ պատրաստվում, բնականաբար սենց գզգզված չեմ գնում մանկապարտեզ, այնտեղից, չէ, դպրոց են գնում, հետո նոր մանկապարտեզ։ Գնանք մեր ճանապարհներով։ Արսեն, Մարիա, Մարիա, привет։ Привет։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Էրիկ։ Էրիկ, բարև։ Ո՞ւր ենք գնում։ Սադիկ։ Հասիկ ինչ ես, հասիկ ինչ ես չի թողում, ինչի չես թողում Արսենը կամաշ գրուպան։ Բան ես, Արսենը փոքր ա, դու մեծ ես։ Դու 5 տարեկան ես, Արսենը 4 տարեկան ա։ Տենց ա, դրա համար։ Հա։ Մարիան 5 տարեկան ա, Արսենը 4, դրա համար իրանք տարբեր գրուպաներ են։ Երկու ամիս մեծ ես, բայց արդեն տարին փոխվել ա, դրա համար տարբեր ա ձեր գրուպաները։ Հա, բալ ես, դու էլ ես մեծ։ Ես էլ եմ։ Բոլորդ էլ մեծ եք։ Հա, Ազիզ ջան։ Դպրոց գնալուց էլ իրանք տարբեր դասարաններ են գնալու, բայց կարանք մենք Արսենին մի քիչ շուտ ուղարկենք։ Հա, որ մի տենց 6 ամիս չկորցնի, էլի, Մարիայի հետ նույն դասարան գնան։ Բայց որ իրանք իրար հետ նույն դասարան գնան, պատկերացնում ես այդ դասանի վերջը։ Լավ ա լինելու։ Այո, ավիրելու են դպրոցը։ Նայեք ինչ եղանակ է, աշնանային, անձրևային, աղջիկեք ջան, Էրիկին բերեցինք դպրոց։ Մեր տնօրենն ա, բաց մազերով, վազեց, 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 վազեց Էրիկս։ Դպրոցի ճամփան օլոր մոլոր, տարիներն անցան գլոր գլոր։ Ժամանակ մի պահ առել ես կանգ ու դարձել ես վերջին զանգ։ Արդեն երրորդ տարին այս ա անցնում ա, չորրորդ ու արդեն գնում ա տղես ուսման։ Այսինքն մեր տղան։ Գյորգի ջան։ Տարիները ոնց ա, չէ, թռնում։ Դե, ուզում եմ ասեմ, թռնում ա էլի տարիները։ Չէ, դու ուզում ես էս որ Հենց 5-ից ա գնա։ Չէ, 5-ից չի գնա։ Չէ, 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 չէ։ Դա համար չէ։ Ուզում եմ ասեմ, աչքը թարթում է, այս տարիները թռնում ա։ Էրիկը 6 տարեկանից սովորում ա, подготовка ու արդեն հեսա 4 տարի ա սովորում ա տղես։ 6, 7, 8, 9, հա, 4 տարի ա արդեն, էս չորրորդ տարին ա։ Այնպես որ այդպես, աղջիկիկ ջան։ Մեկ է կնայենք, հարսները դուռս թխկացրին, հա։ Հա, բալես, մի արա տենց, կասեն, կիսուր մայրիկ։ Իրոք, որ նայում ես ապագան, հեռու ես նայում, էլի, արդեն պատկերացնում ես։ Հարսներ, հարսանիք, թոռ։ Մենք էլ արդեն մեծանում ենք։ Փեսա։ Հա, փեսա ջան, փեսա։ Արիանան եկա, բալես, հա։ Չգիտեմ, բալես, ում ավտոն ա, ում մեքենան ա, բայց Արիանան եկավ էդ։ Այ սենց ուղիղ բարձրացել եմ վերև։ Հա։ Ուղիղ։ Հա։ 15 րոպեմ հասել եմ տուն։ Երեկ։ Գալիս եմ, փոխվում եմ։ Դու արդեն վերև ես։ Այ տար կորտկետ կախի։ Աղջիկեք ջան, Արսենին վերցրեցինք մանկապարտեզից և ողջույն։ Եվ վասպիտատելը հարցնում, ասում է, էլ ինչ որտեղ Արսենը գնացել է մանկապարտեզ կամ պատգատովքի, ասում եմ, չէ, ասում է, առաջ անգամ եք գալի, ասում եմ, այո, մենք ոչ միտեղ չենք գնացել, ասում է, պրյամ մալադեց, ամեն ինչ սիրում, այն որ տեղը տեղին անում է, համ հագնվել, համ խաղանել, իրանց այդ վարժությունները, երևի նկարելը, չգիտեմ, մի խոսքով ինչ առաջադրանք տվել են Արսենին, ինքը կատարել է և վասպիտատելը շատ գոհ էր։ Ես էլ եմ շատ գոհ իմ տղուց։ Չէ, կյանք, հիմա գնում ենք խանութ, հագուստի խանութ, իր համար գնումներ կատարելու։ Էլինաս բավականին գումար ա նվեր ստացել։ Հիմա, քանի որ Էլինան բավականին տեսակ-տեսակ նոր հագուստներ ունի, իր համար ոչինչ չեմ գնելու, այդ գումարը ծախսելու եմ Արսենի վրա, հա ջան, Արսենի համար եմ հագուստներ գնելու։ Ջան։ Հա, արի։ Էլինայի կողմից Արսենին նվեր կլինի։ Աղջիկեք ջան։ Հիմա գնում ենք հագուստի խանութ, ջան։ Արի, էսա պապան պետք ա գա։ Ջան։ Հա, բալես։ Հա, բալես։ Հիմա ինքը թաց ա, չենք կարա գնանք խաղանք, անձրև ա գալիս։ Պետք ա արագ-արագ գնանք, թե չէ սա պապան կգա, կասի մինչև հիմա գնումներ չեք կատարել, շտապում ենք էլի, աղջիկեք ջան։ Իրանք մինչև իրենց մազերը կտրեն, տեքրս ու ամուսինս։ Մենք այդ ընթացքում Արսենի համար կգնանք հագուստ գնելու։ Արի։ Գալիս ես։ Ես էլ եմ գալիս։ Նայեք ինչ սիրուն աղջիկեք ջան։ Հրաշալի այգի ունենք, հա ջան։ Ջան։ Հա, բալես։ Շատ, շատ մեծ ա։ Դա։ Հա։ Հա։ Ուտեմ ես քեզ, արա։ Կյանքիս կտոր։ Այսօր բավականին ցուրտ ա։ Նայեք ինչ սիրուն է։ Ջան։ Ինչ ես ուզում։ Քո մեքենան բալես Հայաստանում ա։ Հայաստանում ա։ Քո մեքենան։ Հայաստանում ա։ Այս հատուկ նորապսակների համար ա պատրաստված, որպեսզի սիրուն կանգնեն և նկարվեն։ Նորություններ ա, ես չէի տեսել էս տրինաժորը։ Ջան։ Նայել եմ, բալես։ Գնաս, աղջիկեք ջան, վերջապես գտա այն, ինչ ուզում էի։ Էս մի դիր, բալես, դի նայ, լֆրա, լֆրա։ Նայեք, որ սիրուն ա։ Լավն ա, բալես, սպասի։ Էս ենք վերցնում։ Մի հատ իր համար եկալ ա, իր ծնունդի գումարներով։ Մի հատ էլ Արսեն հիմա սվիտեր։ Էս Գեորգին իր համավ եկալ է։ Գլխարկը։ Էդ Արսենինն է, լնայ, ինչ սիրուն է։ Արսենինն է։ Նենց է սիրուն հագը եղավ։ Հələ բեր։ Այ ասում ան հագի, ասում ա չեմ ուզում։ Չես ուզում, ես կհագնեմ։ Արի լը, արի։ Այ մազը էդ սիրուն հավաքեմ, ասես լը խուճուճների, ոխ, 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 ես Ասա։ Ես։ Չէ, Էրիկա։ 5, это 5 умножим 9 равно 45. Ահա։ 5 умножим 7 равно 35. 5 Ահա։ умножим 6 равно 3, 30. Ահա։ 5 умножим 4 20. Молодец. 5 умножим 2 равно 5 умножим 2 10. Ահա։ 5 умножим что? 5 умножим 3 Ահա։ равно 15. Молодец, սաղ ասեցիր։ Верно? Ապրես, ճիշտ է։ Կոնկուրսի ա մասնակցում աղջիկեք ջան, մանկապարտեզում։ Եվ նայեք ինչ սիրուն նկար ա նկարի։ Հա ջան։ Это Арсен не умеет рисовать, но мама чуть-чуть помогла. Հա, բա մաման ա օգնում Արսենին։ Научит просто так. Ահա։ Я буду. Միանգամից չի կարա, բալես, պետք ա քիչ-քիչ օգնես, որ ինքը սովորի, ոնց որ մաման քեզ ա օգնել։ Տունն ա մեր պատկերացումով, խնձորի ծառն ա, պատեր են, ծիածանն ա, արև, կապույտ երկինք, թռչուններ, խնձորը հավաքելու ժամանակն է, թիթեռը թռվում է, բայց մի քանի հատ պետք ա թիթեռ նկարեինք Արսեն, տերևները խնձորի հետ ընկնում են, մի խոսքով շատ գեղեցիկ նկար ա, ջան, մի հատ դուք էլ գնահատեք։ Մենք մեր տնայինները վերջացրեցինք, մնում ա մուզիկան, հա։ Ֆիզկուլտ էլ ունես։ А? Ֆիզկուլտ էլ ունես։ Да, мы уже только физкультура. Զան տատիկը գնացել էր հողամաս և տեսեք, ծիծակ ա բերել իր հետ։ Դե չեն հասցնելու մեծանան։ Անձրև ա գալիս, մտածում ա, կարող ա ցուրտ տանի, հա։ Դեռ փոքր են, բայց շատ-շատ կծու են, աղջիկեք ջան։ Հիմա ինչ անեմ, հələ տեսնեմ Սուսան տատիկը կոֆե կխմի, միասին համ խմենք, համ զրուցենք, համ վլոգը մոնտաժեմ, տեղադրեմ, համ ձեզ ասեմ, ապրեք շատ, շատ, շատ։ Աղջիկեք ջան, այդքան շատ, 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 շատ մեկնաբանությունների համար, որը ես չեմ հասցնում պատասխանեմ բոլորի, բայց անչափ շնորհակալ եմ բոլորիցդ ձեր այդ ջերմ, գեղեցիկ բարեմաղթանքների համար։ Ի սրտե զգացված եմ, բոլորիդ լիքը-լիքը պաչիկներ եմ ուղարկում։ Այս տեսահոլովակը երկու ալիքիս է վերաբերվում է, որ երկու ալիքում էլ այսպես այն որ անկրկնելի մեկնաբանություններ եք գրել, ապրեք շատ, շատ, շատ շնորհակալ եմ։ Թող բոլորի բալիկներն էլ առողջ լինեն, բախտավոր, երջանիկ լինեն իրենց ծնողներով, իրենց սիրող շրջապատված մարդկանցով լինեն և ում ծնունդը ուզում ա լինի, ամեն օր, հա, կլինեն տարբեր երեխաներ, աղջիկ, տղա, բոլորի բալիկների ծնունդները շնորհավոր։ Սրտան շնորհավորում եմ, ուզում եմ, որ բոլոր, բոլոր, բոլոր մանուկները երջանիկ լինեն, շրջապատված լինեն իրենց սիրող մարդկանցով, միշտ իրենց երջանիկ զգան, ինչ որ կյանքում ավելնորդ չզգան իրանց, որ ծնվել են, որ այդ ընտանիքում են, թող բոլոր, բոլոր մանուկներն էլ լինեն երջանիկ։ Ապրեք շատ, շատ աղջիկ ջան։ Հիմա կոֆե դնեմ, տեսնենք կխմի Սուսան տատիկը, թե չէ։ Ինչ եկել ա, հոգնած ա, արդեն 4 օր է հիվանդ պառկած է, որ մրսածությունը, հազը, մի խոսքով այսպես խառնվել ա իրար, Հուսանք շատ շուտ կլավանա և կմիանա մեզ։ Այդպես աղջիկիկ ջան, հիվանդ ա, այդ իսկ պատճառով դեռ ակտիվ չեմ, բայց շուտով կակտիվանա։ Կարող է հենց այս պահին էլ ակտիվանա։ Դասերը վերջացրեցինք Երիկի և Արսենի հետ։ Ասում են ժամանակ մենակ երիկներ, իսկ հիմա արդեն երկու երեխու հետ պետք է պարապես։ Հիմա կոնկուրսների մասնակցում։ Փոխել ենք դրեսս անտառ։ Очень մի ցույց տուր տենց։ Ինչի՞։ Չտեսնեն վիճակս։ Ինչ ա եղել վիճակիդ, արդեն լավանում ես։ Այսօր լավ ես։ Այսօր լավ եմ։ Համեմատած մնացած օրերին։ Այսօր լավ ես։ Մեկ օր սկսել մեկ օր, արդեն կնկարեմ, էլի։ Այսօր նկարի, ինչ ա որ չնկարեմ, այսօր լավ ես, որ լավ չեղնի, չի նկարի։ Աննան գնացել ա Մարիային վերցնի գա։ Այսօր ինձ ասեցին, կարա մինչև 1:30 վաղը Արսենը մնա, մյուս օրը արդեն մինչև ժամը 4-ը կմնա։ Այդպես, աղջիկիկ ջան։ Շատ գոհ էր, շատ տպավորված էր, ասում ա, ուրիշ տեղ չգնում, մակապարտեզ, ասում եմ, չէ, ոչ մի տեղ չեմ տարել։ Ուղղակի ես եմ իրանց հետ պարապել, խաղացել, թռվռացել։ Դուք տեսնում եք էլի, այսինքն, նու, պահեր կա, որ ես չեմ նկարահանում, չեմ տեղադրում, բայց իմ այդ ժամանակը երեխաների հետ եմ անցկացնում, որ իրանք մամային մենակ գործ անելուց չհիշեն, կամ այդպես իրանց մեջ տպավորվի, որ իմ մաման միշտ աշխատել ա, մեզ ժամանակ չի տրամադրել, հակառակը փորձում եմ այն ամեն մնացած ժամերը, րոպեները իմ երեխեքի հետ իրանց տարբեր տեղեր եմ տանում, բերում, խաղահրապարակներ, մի խոսքով փորձում եմ միշտ իրանց ակտիվ պահեմ, այն որ աշխարհից կտրված չլինեն։ Դե բնականաբար այդ հարցում ինձ օգնում է իմ ամուսինը, ամեն ինչը ֆինանսի հետ ա կապված, ինքը աշխատում ա։ Ես էլ տանն եմ երեխաներին, տեսնում եք, էլ ինչ ասեմ։ Դրա համար ակտիվ են էլի, ինձ ա, որ Արսենը ոչ մի բանի վրա չի զարմանում, ինքը տեսած երեխա ա, որ տանում են պարապմունքների, տեղ սիրուն տեղեր կա էլի։ Ինքը ամեն ինչից տեղյակ ա, ի համար ոչ մի բան նորություն չի էլի, որ չկարողանա կամ զարմանա։ Ինքը տեսած ա, Արսենն էլ, Էրիկն էլ, Էրիկը вообще ընդհանրապես զուսպ ա տենց հարցերում։ Ինչ էլ տենա կյանքում, հո, ույ, սենց ռեակցիաներ բաներ չի տա, որովհետև արդեն փոքրուց տեսել ա։ Այդպես։ Թող բոլոր մանուկներն էլ տեսնեն, ակտիվ եղնեն, ուրախ լինեն, օգտվեն ամեն ինչից, բոլորի ծնողներն ունենան այն հնարավորությունները, որ իրենց բալիկներին ամեն տեղ տանեն, որ իրենց երեխեքի աչքը ոչ մի բանի այսպես վրա չմնա, հետ չընկնեն, հա, ոչ մի բանից։ Երեխեքին ինչ ա պետք, ուշադրություն, ծնողների սերը, ջերմությունը վերցնեն, ստանան և իրանց համար խաղաղ երկնքի տակ ապրեն։ Իսկ խաղաղ երկինքը ապահովում են մեր զինվորները։ Մենք բոլորին էլ քաջառողջություն, հաջողություն, բոլորը տուն վերադառնան, ողջ առողջ ամենակարևորը։ Приготовила бы я пир, как бы я была царевна. Иди тусовку. А? Иди тусовку. Кофе. Пахнет как печенье. Печенье, Սուզան? Нет. Չէ՞։ Ամսի 17-ին յարմրկա է դպրոցում։ Պետք է ինչ-որ համեղություն թխենք, որպեսզի տանենք Можно я վաճառենք։ здесь сижу? Или պետք է առնենք, ասում եմ, մամ, բեր մի թխի, առ, որ երկար չչարչարվես։ Թխենք, որ բոլորս էլ ուտենք։ Առանց ուտի մենակ դու տանես։ Ընդհանրապես մտածել էի յոժիկ թխեմ։ Ա, ճիշտ է։ Երկու գույնի։ Երկու գույնի, կարիճ է։ Мама, это сюрприз для меня. Այսօր չէ, ամսի 17-ին։ Այսօր կատոր չաս, 14։ Այսօր 14-ն է։ 3 օրից կսարքեմ։ Համով էր այն յոժիկը։ Այն յոժիկը համով էր, որ կերար։ Да. Վաղ ես արդեն ուշ է, մութը ընկավ, էլ չեմ կարա թխեմ։ Не завтра, послезавтра, Ազիզ։ Պետք է գնանք խանութ, ալյուր առնենք, կաթ առնենք, հոտես չեմ թխում միանգամից։ Շուկա չի գնում։ Հետն ասի 1000 չեն տալի։ Ինչը։